Վերադարձան ռադիոյի եթերում Թարմուղեղով հաղորդաշարներ, բարևձեզ արգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, հոսապողի մոտ Գարեգին Խումարյանն է, իսկ վերադարձան ռադիոյի Թարմուղեղն այսօր բժշկական համալսարանի ռեկտոր պրոֆեսոր Արմեն Մուրադյանն է, բարևձեզ բժիշկ։ Բարևձեզ։ Այսպես առեկցվածային սկսեմ այսօրվա մեր հանդիպումը, ուրեմն Հայաստան-Իսրայել հասարակական համագործակցության խորհրդի ղեկավար համանախագահ Ալեքսանդր Ցինկերը հայկական հեռուստատեսությամբ պաշտոնապես հայտարարեց, որ բժշկական համալսարանին դա որևէ կերպ չի վերաբերվում, իսկ ինչ է դա, ես երկու բառով ուղղակի նախապատմությունը հիշեցնեմ, օրեր առաջ Իսրայելի առողջապահության նախարարության պաշտոնական կայքեջում մոտավորապես շատ մոտ է թարգմանել նման բովանդակությամբ հայտարարություններ կախված, որ քանի որ կասկածներ կան Հայաստանում բժշկական և ատամնաբուժական կրթության ծրագրերի հետ կապված, հիմա իրենց նախարարությունը կարծես հետաքննություն է անցկացնում ու վերանայում է այդ ծրագրերը ու առասարակ խորհուրդ չի տալիս Հայաստանում սովորել ու չի երաշխավորում, որ հայկական դիպլոմով Իսրայելում մարդ կարող է աշխատել մասնագիտությամբ իր։ Հիմա հայտարարությունը եղավ, բայց ինչպես են հին հրեական անեկդոտում էր, գթալները գտնվեցին, բայց նստվածք մնաց, թե չմնաց այնուամենայնիվ հայտարարությունից հետո։ Իհարկե պետք է նստվածքից անել համապատասխան հետևությունները, սակայն բնավ չի վերաբերվում, ինչպես երեք հայտարարեց նաև Ալեքսանդր Ցինկերը հեռուստատեսության, որ սա չի կարող վերաբերվել պետական բժշկական համալսարանին, մի կառույց, որը որ իր պատմության մեջ արդեն 100 տարվա պատմություն ունի և նրանցից ուղիղ կեսը ունի միջազգայնացման փորձ, հաշվի առնելով մեր սփյուռքահայության այդ աշխատանքները դեռևս 50-ականների վերջից, իսկ 87 թվականից արդեն դա ինստիտուցիոնալ բնույթ էր կրում, և մենք այսօր աշխարհով մեկ շուրջ 8000 շրջանավարտներ ունենք, որոնք աշխարհի ամենա զարգացած երկրներում աշխատում են, միայն կարող եմ ասել, որ Կալիֆոռնիայում 500 բժիշկ ունենք շրջանավարտներ, որոնք աշխատում են, Մոսկվայում շատ ականավոր բժիշկներ ունեն, Գերմանիայում եւ աշխարհում մեկ առհասարակ բժշկական կրթությունը Հայաստանում դա միջազգային բրենդ է, որը որ իր ուրույն տեղն ունի իհարկե միջազգային բժշկական կրթության դաշտում։ Չեմ բացառում, որ կոշտ մրցակցության արդյունքում նաեւ կարող են լինեն որոշակի շահարկումներ այս հարցի շուրջ, նաև չեմ բացառում, որ կարող են լինել Հայաստանում այնպիսի բժշկական օպերատորներ, որոնց բարեխղճության պատճառով ամբողջ համակարգի հետ կարող է լինի ստվերված աշխատանքը։ Այդ պատճառով մենք հյուրընկալել էինք վերջերս 6 լրագրողներ Իսրայելից, որոնք որ ցանկություն ունեին տեսնելու իրական պատկերը, և պարոն Ցինկերը իրենց ուրեմն ուղեկցում էր Կիրակի օրով անսպասելի եկան բժշկական համասարան, տեսան բժշկական համասարանի կարողությունները և պատմությունը, դիտեցին ֆիլմ բժշկական համասարանի մասին, անցան լսարաններով, բայց երբ որ բարձրացանք արդեն հիվանդանոցային մեր համալիր համասարանային, նրանք ականատես եղան սիմուլացիոն կենտրոնում աշխատող այդ մեր արտասահմանցի ուսանողների և տեղացի ուսանողների, որոնք որ կիրակի օրով կամավոր գալիս են և իրենց համար այդ պայմանները ստեղծված, որ կարողանան այդ հմտությունները ձեռք բերեն, որից հետո Ջեֆերսոն կենտրոնում, որը մեր և Ֆլորիդայի հայտնի Ջեֆերսոն կենտրոնի համագործակցության արդյունքում ձևավորված է Հայաստանում, այդ MRT բարձր տեխնոլոգիաներով, ամենաբարձր մագնիսական հնարավորությունով MRT հետազոտման կենտրոնում մենք ասուլիս անցկացրեցինք, և շատ հետաքրքիր հարցադրումներ էին տալիս, սակայն պարզաբանումները վերաբերվում էին ոչ թե արդարանալու կամ բացատրվելու, այլ պատմական ակնարկի և հնարավորությունների, մենք կարող ենք լինել միջազգային գործընկեր և երբևէ թույլ չենք տա, որ որևիցե մեկի մոտ նման կասկած լինի, իսկ ինչ վերաբերվում է դեպքերին, յուրաքանչյուր երկրում, ինչպես նաև Իսրայելում, հնարավոր են համապատասխան օրենքի խախտումներ, և դա չի նշանակում, ինչ ես իրենց ասացի ի դեպ, որ մենք պետք է խոսանք իսրայելական բժշկության մասին, որ մենք խորհուրդ չենք տալի իսրայելական բժշկությունից որևիցե մեկին օգտվելու, արդյոք Իսրայելում չկան բժշկական խնդիրներ, բժշկական հանցագործություններ եւ այլն։ Միանշանակ համաձայնվեցին եւ կարծում եմ, որ մեր մոտեցումը մասնավորապես կոռեկտ առաջկայական հարցադրումների ֆորմատը պահել, կոնկրետ դեպքեր, կոնկրետ մեղավորներ, պատճառներ, իրավապահ մարմիններ, սա է եղել մեր մոտեցում այս հարցին։ Մնացածը մենք լայն հնարավորություններ ունենք համագործակցելու, ինչև իրականացնում ենք, իդեպ նրանց շատ հետաքրքրեց, որ բժշկական համասարանը վերջի մեկ տարվա մեջ 5 Նոբելյան մրցանակի դափնեկիր է ընդունել, որից 3-ը Իսրայելից են,
եւ որից մեկը Չեխանովերը դարավ բժշկական համասարանի պատվավոր դոկտոր, այսինքն սրանով կարծես թե ամենը ասված է։ Մեր նախնական զրույցի ժամանակ դուք ասացիք, որ դուք եք պարբերաբար այցելում Իսրայել, այս հյուրերն էին եկել, մարդկային կոնտակտը ինչպեսին է ստացվում, է կա կոնտակտ, շատ հետաքրքիր կոնտակտ է, որովհետև նրանք բոլորը, որոնք որ այցելել էին, մեզ հետ նույն արժեհամակարգում են, անգամ ինտելեկտի, հումորի և զարգացվածության, շատ հետաքրքիր էինք շփվում, զրուցում, համոզված եմ, որ նրանք էլ են շատ տպավորված մեր պրոֆեսորներով, դասախոսներով, ուսանողներով։ Այդ օրը բացի այդ այցելություններից, իհարկե նաև եղավ, ուրեմն մենք իրար հետ ճաշեցինք, որից հետո նրանք այցելեցին Եղեռնի հուշահամալիր, տեղան ուրեմն ցեղասպանության թանգարանում, իրենք ժամանակին ինձ հրավերել էին Հոլոկոստի թանգարանը, և անշուտ շատ տպավորիչ, շատ հուզիչ տեղ էր, և նրանք էլ դուրս գալուց թանգարանից ասացին, որ ցավոք ևս մեկ էջ մեր ընդհանուր պատմության մեջ, որը մեզ պետք է եղբայրացնի։ Առողջապահական ծառայությունների արտահանումը, ասենք այսպես, դրսից հիվանդ ընդունելը, հիվանդ բուժելը և առողջ մարդ վերադարձնելը Իսրայել պետության համախառն ներքին արդյունքի զգալի տողերից մեկն է։ Երբ այս հայտարարությունը առաջին անգամ հայտնվեց շրջանառության մեջ, ինձ մոտ, ինչպես և շատ ուրիշ մարդկանց մոտ, սկսեց աշխատել հետևյալ սցենարը։ Ոլորտի բացարձակ առաջատարներից մեկը, նկատելով, որ կա հեռանկարային պոտենցիալ, այսպես, մրցակից, ամբարեխիղճ մրցակցությանը բնորոշ գործիքներով փորձում է հարցը լուծել միանգամից։ Ձեզ մոտ այդ տպավորությունը չի առաջացնում, այդ հայտարարությունը պաշտոնական պետական իրենց նախարարության կայքում։ Հայտարարությունները կարող են տարբեր բնույթի լինել, մեր ընդհանուր համատեղ աշխատանքները պետք է լինեն ուղղված ավելի կարուցողական դաշտ ստեղծելու, թե որտեղ մենք կարող ենք համալրելով ավելին ստեղծել, ավելի մեծ հնարավորություններ ստեղծել բնակության համար։ Իհարկե, երբ որ իրանց հրավերով ես հունվարին Իսրայելում էի, ցույց էին տալի ինձ ամենա իրենց զարգացած հիվանդանոցային համալիրները, մասնավորապես Ասուտան, դա ամենամեծ կոմերցիոն հիվանդանոցներից մեկն է, որը իրականում արտահանման մի աղբյուր է երկրի համար, սակայն նույն խնդիրը ես, որ բարձրացրեցի, արդյոք չկան բժշկական սխալներ, միանշանակ կարող և չի կարող բացառվել, բայց դա չի նշանակում, որ բժշկական հանցագործություններ այլ հաստատություններում չկա, և ստվերում են ամբողջ իսրայելական բժշկությունը, և մենք կարող ենք մեզ կամ որևիցե մեկ իրավասու է ասել բժշկության մասին Իսրայելի հանցավոր դաշտում, դա անհետեցություն է, և համաձայնվեցին իրենց հետ, որ իրենց հայտարարությունը պետք է ավելի առարկայական և կորեկտ լիներ, և ուղված լիներ իրավապահ մարմիններին, և ոչ թե այդպես ցնցող օդացունց մի երևույթ լիներ, որը պարզ չի թե ում է ուղված, բայց ստվերում է ամբողջ մի բնագավառ։ Իհարկե, մեր կրթական համակարգը այսօր մեզ համար համոզված են, որ կարող է այն սև ոսկու դերը խաղա, ինչ որ աշխարհում խաղում են նավթը, և մենք կրթական մեր համալիրներով կարող ենք արտահանման լուրջ ծրագրեր իրականացնել, մասնավորապես բժշկական համասարանը այսօր ամեն չորրորդ ուսանող ունենելով արտասահմանցի արտահանման լուրջ ծրագիր է պատրաստել, և պատրաստ է իր ծրագրերում կրկնապատկել, եռապատկել այդ թվականակը, այդքան թողունակություն և կարողություն ունի, սակայն այդ ցանկությունը իհարկե կոշտ մրցակցության մեջ է մտնում ռեգիոնում այն հաստատությունների հետ, որոնք բոլոր հնարավոր մեթոդներով կարող են փորձել խոչընդոտել։ Ես հեռու եմ այն մտքից, որ որևիցե մեկին, այն էլ որևիցե լուրջ կառույց մեղադրեմ, բայց նման հայտարարությունները կարծում եմ պետք է լինեն ավելի կորեկտ, զուսպ և առարկայական։ Այս հայտարարությունը, որ կախվել է, մի ուրիշ կողմից, սա առաջին համոզիչ վկայությունն է նրա, որ մեր ոլորտը իրոք աճում է ու սկսում է դիտարկվել որպես սպառնալիք հավանական մրցակիցների կողմից, այսինքն 25 տարի շարունակ մեր մոտ նույն վիճակն է եղել, որևէ մեկը երբեք նման հայտարարությամբ հանդես չի եկել, իսկ այ հիմա որտեղից որտեղ սա հայտնվում է։ Իմ կարծիքով սա նշանակում է, որ ուղղակի պրոգրեսը ակներև է, նույնիսկ դրսից է երևում, որ մենք ինչ-որ բան կամաց-կամաց դառնում ենք։ Ձեր կարծիքով միջնաժամկետ ողջամիտ հեռանկարում Հայաստանը իր առողջապահական համակարգով, իր կրթության համակարգով առողջապահության ոլորտում
ունի պոտենցիալ դառնալու լիարժեք համաշխարհային խաղացողներից մեկը, որ մի օր Հայաստանի մասին էլ խոսեն, իբրև առողջապահական գերտերության, ինչպես Գերմանիայի մասին են խոսում, Իսրայելի մասին են խոսում եւ այլն։ Նախ կուզեի ասել, որ պետք չի թերագնահատել այսօրվա կարգավիճակը, մենք տեսնում ենք շատ մոտիկ խնդիրները եւ կարծես թե չենք ուզում նկատել այն ակնառու հաջողությունները, որը համակարգը ունի։ Չմոռանանք, որ դեռևս 1 տարի առաջ այս օրերին Նյու Յորքում գլխավոր ասամբլեայի նիստի ընթացքում Հայաստանի առողջապահական համակարգը իր ձեռքբերումներով մասնավորապես տրանսմիսիան կտրելով հղից դեպի ուրեմն պտուղը, խոսքը վերաբերվում է DI-ի վերաբերյալ, SPD-ի, որ ավելի պարզ լինի, աշխարհին ի ցույց դրվեց որպես երկիր օրինակելի, որը կարողացել է հաղթահարել եւ իսպար վերացնել այդ խնդիրը, եւ գլխավոր քարտուղարի կողմից, Պանգիմունի կողմից սա հրճակվեց ասամբլեայի դալիճում եւ շնորվեց համապատասխան սերտիֆիկատը, որպես օրինակ եմ սաբերում։ Սա լրջագույն հաջողություններից մեկն էր համաշխարհային առողջապահության եւ Հայաստանը որպես երկիր մի քանի երկրների հետ օրինակ ծառայեց, առաջիններից մեկը աշխարհում հաղթահարելով այդ երևույթը, իհարկե մեզ համար ցնդոկնությունը, հղիությունը սա առանձնահատուկ մի բան է։ Ես ճիշտ եմ հասկանում, որ խոսքը վարակակիր մորից նորացնին հիվանդությունը չանցնելու մասին է։ Լիարժեք անցնել եք խնդիրը, եւ Հայաստանում 2007 թվականից որևիցե դեպք չի գրանցվել, եւ բազմաթիվ առանձնաժողովներ եկան Հայաստան ուսումնասիրելու այդ արդյունքը, նրա հիմքերը, պատճառները։ Չմոռանանք, որ Հայաստանը առողջապահական ռեգիոնում ակտնում, որտեղ որ DI-ի ամենաբարձր ցուցանիշներն են գրանցվում աշխարհում եւ կարողացել է այս խնդիրը լուծել, եւ սա մեծ աշխատանքի արդյունք է։ Մենք չենք տեսնում այն հաջողությունները, որոնք մենք ունենք, եւ փորձում ենք մշտապես քննադատել մեր համակարգի թերությունները, որոնք բազմաթիվ են։ Մի հարց, այսինքն որևէ մի կին վարակագիր, որը պետք է բալիկ ունենա մոտակա ապագայում, ու բնականն է չի ուզում, որ այդ իվանդությունը փոխանցվի նաև երեխային, նա կարող է գալ Հայաստանում 99% երաշխիքով, 10 տարի մեր մոտ այդ երևույթը չի եղել, ունենալ երեխային այստեղ։ Նախ սկսենք նրանից, որ առողջապահությունը զբաղվում է առողջ պահելով, հետո նոր հիվանդներին բուժելով, և ցուցանիշ առողջապահական յուրաքանչյուր համակարգի առողջների թիվն է, ոչ թե հիվանդների բուժելու կարգավիճակը։ Սա սկզբունքային առանցքային մոտեցում է, որը պետք է մենք ընկալենք, և մեր հաջողությունը պայմանավորված է նրանով, մենք բոլոր հղի կանանց ենք հետազոտում հնարավոր վարակակրության վրա, որ կարողանայինք հայտնաբերենք այն դեպքերը, որոնք դեռ նոր սկսում էին և հակառետրովիրուսային բուժումով իրականացնեին այդ բուժումը, փառք ու պատիվ մեր մասնագետներին այդ ոլորտում, DI-ի կանխարգելման ոլորտում, ուրեմն ցնդոկնության ոլորտում, որ կարողացան այդ հաջողությունները գրանցել տարիներ շարունակ, եւ Հայաստանը իրականում ստացավ աշխարհում առաջիններից մեկը ստացավ։ Ձյա, ասում եք, դա ոչ միայն դա հեպատիտ ու նման վիրուսային, այո, բայց խոսքը քանի որ ամենամեծ վտանգը աշխարհով մեկ առողջապահական դա DI-ի կտրուկ թվականակի բարձրացումն է, իհարկե սա համաշխարհային խնդիր էր, որը որ քննարկվեց ասամբլեայում, եւ կարծում եմ, որ մակարդակը քննարկման եւ Հայաստան հնչեցնելու շատ տպավորիչ էր Պան Գի Մունի կողմից այդ հրճակումը, որ Հայաստանը կարողացել է սա անի, եւ մնացածի համար օրինակելի կարող է լինել։ Ինչ վերաբերում է պրակտիկ բժշկության, այ պրակտիկ բժշկության մեջ էլ շատ մեծ հաջողություններ կան, մասնավորապես առանձին ուղղությունները վիրաբուժական, ախտորոշման, մենք ունենք բազմաթիվ խնդիրներ, բազմազան խնդիրներ, բայց միանշանակ այդպիսի մոտեցում, որ մենք չունենք եւ թերհավատ լինենք մեր բժշկության հանդեպ, ես կարծում եմ նրանք հիմնավոր չեն։ Ինչ վերաբերվում է, ինչով է պայմանավորված, նախ մենք շատ պատասխանատու ենք առհասարակ, եկեք տեսնենք կողքից, թե ինչպիսի կեցվածք են դրսևորում մեր հայրենակիցները այլ համակարգերում, եւ որ աշխատում են առողջապահական այլ երկրերում։ Խիստ պատասխանատու, նախաձեռնողական, գտասիրտ, ուշադիր, բարեկիրթ, սա թույլ է տալիս համապատասխան ֆորմատի դեպքում մեծ հաջողություններ գրանցել։ Մեր բուհի շրջանավարտները նորից անդրադառնան բուհին, աշխարհով մեկ ճանաչված բժիշկներ են։ Երեկ ես խոսում էի մեր ճանաչված շրջանավարտ ակադեմիկոս Ալեքյանի հետ, Բագրատ Եղամիչի հետ, որը որ մորին հրավիրել էինք մեր շրջանավարտներին ողջունելու այդ երթման արարողությանը, Հիպոկրատի երթումը տալու արարողությանը, որ այս տարի ուզում ենք անել բժշկական սրբավայրում, առաջին հիվանդանոցի բակում, ընդգծելով 100-ամյա նշանակությունը
այդ վայրի եւ բուհի մեր հասարակական կյանքում, մեր երկրի կյանքում, ժողովրդի կյանքում։ Կարծում եմ, որ նման մարդիկ, որոնք որ աշխատում են տարբեր երկրներում մի հարթակում հավաքել, իսկ այսօրվա կոմունիկացիաները թույլ են տալի նման մարդկանց հավաքագրել եւ ընդհանուր մի ցանց ստեղծել։ Իդեպ այդպես ստեղծել է Facebook-ը։ Եվս շրջանավարտներ հավաքելով կարողացան ստեղծել բացարձակ չունենք այդպիսի բնավ հավակնություն չունենք որովհետև մի նոր սոցիալական կայք ստեղծելու, բայց մեր շրջանավարտները դա համարում եմ բուհի ամենամեծ հարստությունն է, նրա մրցունակ եւ կայացած շրջանավարտը, եւ մենք հպարտանալու շատ տեղ ունենք, ինչպես Հայաստանում մեր շրջանավարտներով, այնպես էլ աշխարհով մեկ։ Եթե չեմ սխալվում, Իսրայելից էլ ուսանողներ ունեք հիմա։ Այո, այսօր սովորում են եւ շատ վստահ, հանգիստ սովորում են, շատ ինքնաբավ ներգրաված են նաեւ մշակույթային կյանքում, բուի մենք ունենք 1700-ից ավել ուսանող 26 երկրներից այս պահին, առհասարակ 40 երկրներից են սովորում մեզ մոտ փոխ իրար ուրեմն փոխարինելով, բայց եթե դուք լսեք, թե ինչպես են նրանք Կոմիտաս երկում կամ Թումանյան արտասանում, համոզված կլինեք, որ բժշկական կրթությունը եւ մասնավորապես եւ կրթությունը առհասարակ բարձրագույն, սա ոչ միայն կրթական գործընթաց է, այլ շատ լուրջ գեոքաղաքական մշակույթային մի երևույթ է, որը որ աշխարհով մեկ շատ մեծ արձագանք ունի։ Եվ մենք կարողացել ենք համասարանում ստեղծել այդ մթնոլորտը, որ ուսանողները լիարժեք ներգրաված լինեն սոցիալական մշակույթային կյանքում։ Ուզում եմ վերադառնալ այդ ՄԱԿ-ի գնահատականին, ինչ խոսք սա շատ լուրջ ձեռբերում է, բայց ես երբեք չեմ լսել, որ մենք փաթեթավորենք դա իբրև առողջապահական պրոդուկտ ու առաջարկենք դուրս, ասենք ժողովուրդ ջան, մենք երկիր ենք, որտեղ 10 տարի շարունակ որևէ երեխայի իր մորից ծնվելու ժամանակ որևէ հիվանդություն չի անցել։ Եկեք մեր մոտ։ Այ ձեր կարծիքով ինչպես է դա կազմակերպվում, որ օղակն է մեր մոտ բացակայում, որ նույնիսկ այն բաները, որոնք մեր մոտ փաստորեն շատ լավ են ստացվում, այ համաձայնեք, որ ինքը չի ստանում այն հնչեղությունը, որին որ ակնհայտորեն արժանի է, այսպես ասեմ։ Գիտեք, բացթողումները եւ խնդիրները նրանք անշուշտ կան եւ նրանք շատ շուրշափելի կարող են լինել կենցաղային դաշտում։ Ցավոք, մենք հակված ենք այդ ժխտողականության մթնոլորտում ավելի շատ տեսնել այդ խնդիրները, քան այն պատմական ձեռբերումները, որոնք քրտինքով ձեռբերած են։ Ես շատ լավ օրինակ եմ դիտել աշխատանքային իրավունքով իրանք վաստակած աշխատանքով ձեռբերումներ են, բայց հավատացնում եմ ձեր, որ որևիցե բացթողում, որը կարող է եւ ճակատագրական եւ շատ դրամատիկ ելք է ունեցել, շատ ավելի մեծ արձագանք կարող է ստանալ մեր մամուլում, քան լրջագույն համաշխարային հաջողությունը, որը որ ուղղակի տենց թերթելով կարող ենք անցնել։ Կարծում եմ, որ ցանկացողը կտեսնի, մենք պետք է ավելի լավատես լինենք, ավելի լավատես լինենք, ավելի բարձր ինքնագնահատականի խնդիր ունենանք, որովհետև մշտապես քննադատել ընդհանուրով եւ չտեսնել քո բացթողումները, կարծում եմ, սա լրջագույն մեր խնդիրն է։ Պետք է փորձենք այդ մթնոլորտից ավելի բարի, ավելի հերատես, ավելի դրական լիցքերով փորձենք դա հաղթահարենք, որովհետև ժխտողականության մեջ բացի դրամատիզմից եւ խորովելուց սեփական հոգին որովիցե ուրիշ բան չեմ տեսնում։ Եթերաժամն ավարտին է մոտենում, այ նույն Իսրայելում, որքան ես եմ հասկանում, բացի բուն առողջապահությունից կա ձևավորված հսկայական ենթակառուցվածք, որը զբաղվում է այդ առողջապահության վաճառքով դեպի դուրս։ Մեր մոտ, ես մասնագետ չեմ, բայց որքան որ հասկանում եմ, այդ օղակը բացակայում է։ Ձեր տպավորությամբ որն է աշխարհի լավագույն փորձը այս իմաստով, այսինքն որ երկիրն են ընդօրինակելի մեր համար, եւ բարդ է արդյոք դա ունենալ է երկրում։ Յուրաքանչյուր մեծ արտադրություն, որը որովիցե ապրանք է արտադրում, որը վերջնական որովիցե մի արդյունք ունի, իսկ մեր դա շրջանավարտն է, պետք է դիտարկել եւ շուկայական տեսանկյունից եւ փորձել բիզնես լեզվով ասած վաճառքները կազմակերպել ճիշտ։ Ինչ վերաբերում է բժշկական ծառայություններին, տեսա Գերմանիայում ինչքան կազմակերպություններ կան, որոնք որ դիմավորում են, ճանապարհում են, բոլոր սերվիսային ծառայություններն են մատուցում, միայն դու ընտրես այն երկիրը, որը որակական իր ցուցանիշներով այդ ուրեմն արտադրանքը տալիս է, կոնվեյերը դրված է։ Բժշկական համասարանը իհարկե ունենալով էքսպերտային այդպիսի մեծ կոնվեյեր, որը որ
փորձում է արտադրանք տալ արտերկիր, իդեպ այդ 8000 մեր շրջանավարտներից, որոնք որ այսօր աշխատում են, 4200-ը ընտրել են Հայաստանը, որ եկել են, այսինքն նրանց ընտրությունն է եղել Հայաստանը։ Իհարկե սա անվերջ, առանց համապատասխան պրոմոցիոն ծրագրերի, առանց վաճառքներ ճիշտ կազմակերպելու, առանց էքսպերտային որակը հսկելու գործընթացի չի կարող ընթանալ, եւ այստեղ բազմաթիվ գործիքներ կան, ինչպես արտադրական շղթան հսկելու եւ ավելի շահագրգիռ լինելու, տեսնել օր առաջ խնդիրը եւ ոչ թե կոչել, որովհետեւ այդ մի փոքրիկ է հատվածում օղակում ամբիոնի ղեկավարը, այդ կոնկրետ մի օղակում մտերիմ կամ այլ ինչ պայմաններով չի ուզում ներկայացնի, որ խնդիր կա, սա ամբողջ շղթան է ուրեմն խոչընդոտելու։ Մենք շատ շահագրգիռ ենք եւ համասանում այսօր կազմակերպված ձեր ասած վաճառքների ծառայությունը, որը պետք է ճիշտ կարողանալ ապրանքը ներկայացնել աշխարհով մեկ։ Բժշկական կրթությունը սա մրցունակ ապրանք է, որ Հայաստանը այսօր միջազգային շուկայում կարողանում է ներկայացնել եւ պատրաստ է պաշտպանել իր բրենդը, ինչը որ մենք տեղի ենք ունենում, բայց երբեք չարդարանալ քրեացին որովիցե մի մեղադրանքի, որովհետեւ այդ դաշտում մենք բացարձակ ցանկություն չունենք որովիցե մեկի հետ բացատրվելու կամ մրցելու։ Մենք աշխատանք ենք անում, որի արդյունքում ստացվում է շրջանավարտի գիտելիքներով օժտված իր ուրեմն ֆունդամենտալ ակադեմիական կրթությունը, եւ նա մրցունակի աշխարհով մեկ յուրաքանչյուր համակարգում գտնում է իր ուրույն տեղը, ինչքան ուզում է խիստ լինի այդ երկրի առողջապահական համակարգը, կարողանում է այդ քննությունը անձնել։ Ամենախիստերից մեկ օրինակ USMLE-ի քննությունն է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, եւ մեր շրջանավարտները կարողանում են մեկ տարվա ընթացքում ֆորմատի բերելով գիտելիքները հանձնել։ Միջինը տևում է 1 տարի։ Այսօր բժշկական համալսարանը ինքն է կազմակերպել այսպիսի կուրսեր, որ պետք չի գնալ այնտեղ ֆորմատի գալ։ Ցանկություն ունես, այստեղ կարող ես այդ ֆորմատը ստանալ։ Եվ մեղադրանքները, որ դուք պատրաստում եք կադրերին, որ լավագույն կադրերը մեկնեն, սա կարծեմ անհեթեթ մեղադրանք են, որովհետև մենք պատրաստում ենք մրցունակ բժշկական կադրեր, ստեղ բազմաթիվ գործիքներ են կիրառում եւ երալեզու մոտեցումներով եւ ծրագրերով, սիմուլյացիոն կենտրոններով, քնությունների բացարձակ համահարթեցման հավասար պայմաններով։ Պետք է ստեղծել այնպիսի մի կրթական համակարգ, որտեղ որ նրա արդյունքում ստացվող շրջանավարտը մրցունակ է աշխարհի առողջապահական համակարգերի համար։ Եթերաժամն ավարտին մոտեցավ, շնորհակալություն պարոն Մուրադյան, արգելի ռադիոլսողներ, Թարմուղեղով հաղորդաշար եթերաժամը մոտեցավ ավարտին, մի փոքր կալիքը մնացեք լրատվական ռադիոյի հետ, հաջողություն։